Մայիսի 31-ական ժամանակով ժամը 23:27-ին, Գրինվիչի ժամանակով ժամը 19:27-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Հայաստան Երևան քաղաքից 14 կիլոմետր հարավ-արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.3 մագնիտուդով երկրաշարժ։ Այս մասին հայտնել են ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4-ից 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Երևան քաղաքում 4 բալ, Կոտայքի մարզում 3-ից 4 բալ, Արարատի մարզում 3 բալ ուժգնությամբ։ Այս մասին գրառում է արել նաև Գագիկ Սուրենյանը։ Երկրաշարժ Հայաստանում 23:27-ին ուժգնությունը 3.6 Ռիխտերի սանդղակով, էպիկենտրոնը Գառնի օջախը 8.4 կիլոմետր խորության վրա։